ձեր քայլը, ձեր երթը, ձեր ազատ ընտրության այս իրավունքը, որով կազմակերպել եք այս ֆլեշմոբը, եթե կարելի այնպես կոչել, իրապես հասնի իր նպատակակետին։ Եվ անկախ հանգամանքից, թե նպատակներն ինչպիսին են, նպատակակետին հասցնող Աստված է ամեն բան։ Գոնե մեզ համար այդպես է։ Եվ ես ուզում եմ, որ ձեր յուրաքանչյուր քայլի մեջ աղոթք լինի, այստեղ ներկայությունը ձեր աղոթքի ներկայություն լինի, որովհետև կայսրինը տվեք կայսրին, Աստծուն Աստծուն, եւ այս պահին դուք այստեղ եք, որպեսզի Աստծունը տաք Աստծուն։ Իսկ Աստծուն ուղված ամեն մի խոսք դա ջերմություն է, սեր է, եւ խոստում է մարդու կողմից Աստծուն, Աստծու կողմից մեզ։ Եվ այս փոքրիկ աղոթքը, որ նախապատրաստում եմ անենք միասին, ես ուզում եմ, որ այդ աղոթքի շնորհիվ իսկապես մեր այս 15 երիտասարդ տղաները, մեր եղբայրները, ձեր զավակները, ձեր հարազատները, մեր հարազատները գտնեն այդ հոգևոր հանգիստը եւ խաղաղությունը, ինչը ցավոք սրտի մեր երկրում այսօր չունենք, այն խաղաղությունը, որ բաղձալի է յուրաքանչյուր հայի համար։ Ափսոս, որ այս ճանապարհով պիտի գտնեն այդ խաղաղությունը հիմա, բայց եթե այսպիսին է եղել կացությունը, մեզ մնում է միայն հայցել Աստծո այդ խաղաղությունը եւ օգտականությունը, հայրական խնամքը իրենց։ Եվ միաժամանակ նաեւ մեզ, որովհետեւ աղոթողը ջերմացնում է ոչ միայն այն մեկին, ում համար աղոթում է, այլ ջերմացնում է ինքն իր սիրտը, որպեսզի չչարանա եւ կարողանա փնտրել տիրոջ արքայությունը եւ արդարությունը, ինչպես Քրիստոսն է ասում։ Դե մեր ցանկությունը հենց դա է։ Նախ խնդրեք տիրոջ արքայությունը եւ արդարությունը, մնացածը Աստված ավելիով կտա։ Թող Տերը իր արդարության հաստատի մեր սրտերը եւ իր արքայության մեջ ընդունի նաեւ մեր սիրելի զինվորյալ երիտասարդերին, եղբայրներին, ովքեր այս դժբախտ աղետի, դժբախտ պատահարի հետևանքով զոհվեցին։ Միասին խնդրում եմ հայրմերը միասին արտասանենք, հետո հոգվոցն աղոթքը ես ընդունում եմ։ Անուն Հոր եւ Որդվո եւ Հոգուի Սրտո, ամեն։ Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես ձե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերքինս եւ երկրի, ըսած մեր անապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզ ի գործություն, այլ փրկյաս մեզ ի չարե, զիքո է արկայություն եւ զորություն եւ փար Գավիթյանս, ամեն։ Օգոց նանգուցելոց Քրիստոս Աստված, արահանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորածս, շնորհյա սկավություն եւ ըստողություն անցանած, Եվ եւս խաղաղության ստերաղաչեսուք, պաստնանգության օգոստնաղաչեսուք, ասպրկիչեն մեր Քրիստոս, զիազնոս անդարդար սնդասեսուք, եւս մեզ կեցուսը շնորհի ողորմության յուրով, ամենակալ Տեր Աստված մեր կեցուը ողորմյա, կեցո Տեր եւ ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս որդի Աստուծո, անոխակալ եւ բարեկութ, գտա քո արարչական սիրովդ յոթի սանգուցյալ ծառայից եւ աղախնոց քո ազգի սայոց, եւս առավելի շատ երս օկիսն հանգուցյալ եւ նահատակյալ զինվորյալ ծառայից քոց, որ կկատարեցան ընթացս արցախյան պատերազմի, 44 օրյա պատերազմի եւ քարորյա պատերազմի, այլև հիշատ երս օկիս 15 օրյալ ծառայից քո, որ կկատարեցան ի պատահարն դժբախտության հիշան օծահավոր մեծի գալստյան արկայության քո, արարժանի ողորմության, քավության եւ թողության մեղած դասավորյալ պայծառացուն Սուրբս քո աճակոմյան դասուն, զի դու ես Տեր եւ արարիչ ամենեցուն, դատավոր կենդանյայց եւ մեռելոց, եւ քեզ վայել է փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից, ամեն։ Եւ վասն Սուրբ Խաչի քո պատվականի Տեր, ընկալ զաղաչանս մեր եւ կեցոս մեզ, աչիպ զաղաչես ու կստեր, զիսովա պրկեսս մեզ մեղաց, եւ կեցուսը շնորի ողորմության յորով, ամենակալ Տեր Աստված մեր կեցուը ողորմյա, Քրիստոս Աստված մեր, պարսպյալ պահիր, պահպանիր եւ օրհնիր, բարգեւելով առողջություն հոգիներին եւ մարմիններին, բոլոր գործերին հաջողություն, արդնություն, զգաստություն, իմաստություն, սեր եւ միաբանություն, ներկայացող հավատավոր քո ծառաներին եւ աղախիններին, իրենց ընտանիքները, ուղի նրանց ճանապարհները քո խաղաղության մեջ, պարգևիր արդարության զգացում եւ մտքի լուսավորություն քո Սուրբ Խաչի հովանու պահպանությամբ, փրկիր ու ազատիր նրանց երևացող եւ աներևույթ բոլոր ճշտամիներից,
արժանավորիր Տեր, որպեսզի գողությամբ փառավորենք քեզ, օր եւ Սուրբ Հոգու հետ միասին այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Օրհնյալ լինեք Սուրբ Հոգու շնորներով, գնաք խաղաղությամբ եւ մեր Տեր Հիսուս Քրիստոս ողորմի ձեզ եւ բոլորիս հետ, ամեն։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Շնորհակալ եմ։